Գնալով համոզվում եմ, որ այս գրքում ոչ մի բան հենց այնպես գրած չի։ Թող ասում եմ, թող։ Թող։ Ինքը զզվի։ Թող։ Հանգստացի։ Չէ, ժորալի գնաց տեղից։ Ինքը մեզ կխեղդի։ Լսի, չի խեղդի, որ երեսմանը փակենք, ինքը կան հետանա։ Ռեխտերը փակենք, ծածկենք այդ երեսմանը։ Շատ։ Ուրեք փախնում այան աստվածներ։ Այ վախ գոտներ հետ եկեք։ Մի կարեն գնանք դեզ բռնելու այս ոքի։ Եթե քեզ պիտի սպանեն, այդ հաճույք ես ոչ մեկի չեմ զիջի, հասկացար, ես իմ ձեռով կխեղտեմ։ Տեսնում ես, որ այդ գրքում ոչ մի բան հենց այնպես գրած չի։ Կարող է ինձ որ գրածը ճիշտ է ու մեր մասինը։ Զայքը դիտա։ Բր սպանող ինչը սպանես, նորից կսպանի։ Ինչ եք խոսում։ Մարաքսին տարավոր սպան։ Զորոյի մեջ էլ է չարք մտել։ Բարգեք մեր հոգիները այսօր Armenia TV-ի եթերում։